Շնորհակալություն, պարոն Թունյան, դուք կարևոր հարցադրում արեցիք, նշելով, որ արդյոք այս 5000-ը խնդիրը կլուծի, թե ոչ։ Ես նույնպես այդ խնդրի հետ կապված եմ ցանկանում հարցս ճշգրտել, որովհետև հաշվարկները, որոնք իմ մոտ կան, ապացուցում են, որ դա բավարար չի լինելու մրցակցություն ապահովելու համար։ Մենք ստանանք նաև վերջնական թվերը, որպեսզի ճիշտ որոշում կայացնենք և մրցակցություն ստեղծենք շուկայում, որովհետև առանց մրցակցության գներ են թելադրվում, որից բողոքում են մեր շինարարները։ Շինարարների միությունը անձամբ նամակ է հղել, խնդրելով կարգավորել շուկան, առաջին հերթին նշելով, որ չի բավարարում արտադրության ծավալները իրենց կարիքներին, իրենց պահանջներին։ Հետևաբար, եթե մենք չունենք այս մրցակցային հնարավորությունները, իրանական ցեմենտ բնականաբար չի մտնելու Հայաստանի Հանրապետություն, և դուք նշեցիք, որ 25%-ից իջել է մինչև 4%։ Նշանակում է, մենք ճիշտ չենք աշխատել, և հավասարակշռված չի այս պահին մեր ունեցած կոնկրետ այն թվերը, որոնք ապացուցում էին, որ 14,000-ի դեպքում փաստորեն կանգ է առել իրանականի մուտքը Հայաստանի Հանրապետություն։ Հետևաբար առաջարկում եմ ևս մեկ անգամ վերանայել գները և ավելի ճշգրիտ ընտրել այն կոնկրետ պարամետրը, որից հետո մենք ունենանք իրական մրցակցություն, որովհետև մեր արտադրողին մենք կարող ենք պաշտպանել խիստ որոշակի ժամանակ և ոչ ավելին։ Դրանից հետո մենք վնասում ենք արդեն մեր արտադրողին և մեր արտադրության և շինարարությանը։ Խնդրում եմ ձեր մոտեցումը այս իմաստով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Միանշանակ համաձայն եմ ձեր դիտարկումների հետ, ու հենց այդ ճանապարհով էլ պիտի գնանք առաջ, ու իհարկե տեղական արտադրողին պաշտպանելը մեզ համար առաջնահերթություն է, բայց նաև պետք է մենք հասկանանք դրա գինը, որովհետև երբեմն կարող է տեղական արտադրողին պաշտպանելը ավելի թանկ նստի, քան չպաշտպանելը, այսինքն մենք պիտի կոմպլեքս այդ ամեն ինչը դիտարկենք, ու դրա համար պետք է մի քիչ ավելի համակարգային նայենք ու հասկանանք, եթե ցանկացած ոլորտի պաշտպանություն կամ արտոնություն կամ Թուրքիա կիրառում ինքը ծախս է, պայմանական եմ ասում ծախս, ու պետք է նաև հասկանանք, թե այս ընթացքում կիրառված Թուրքի հետևանքով հավաքագրված գումարը, որը մի քանի միլիարդ դրամի է հասնում, օրինակ որքանով ան նպաստել նույն ցեմենտի որակի վերահսկման համակարգի բարելավմանը, որտեղ այսօր այդ հարցով էլ խնդիր ունենք։ Եվ մի վիճակագրություն էլ ասեմ, ցեմենտի գնի հետ կապված վերջին մեկ տարվա ընթացքում 25%-անոց թանկացում ունենք, սա գործարանային գինն է, իսկ 2020 թվականի սկզբի համեմատ մոտավորապես 43%-ով է թանկացել ցեմենտի գինը, այսօր վաճառվում է 50 դրամով ներառյալ ավելացված արժեքի հարկը գործարանից կառուցապատողներին։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Թունյան, հավասարակշռված մոտեցման համար։ Ես ինքս և մենք բոլորս տեղական արտադրության պաշտպանության ջատագովներ ենք, բայց դուք ճիշտ նշեցիք, որ մենք դրանով հակառակ ազդեցություն չունենանք, որովհետև արտադրողը տեղական է, բայց օգտագործողն էլ է տեղացի։ Այսինքն մեր քաղաքացին պարտավոր չի 45% թանկ գնով ցեմենտ գնելու, և մենք կոչված ենք ստեղծել այնպիսի օրենսդրական դաշտ, որ քաղաքացու շահերը առավելապես սպասարկենք, ոչ միայն արտադրողի, այլ նաև պարզ քաղաքացու, որը շինարարություն պետք է անի, և այդ գները իսկապես իր համար 45% թանկացած ցեմենտը մենք մեր քաղաքացիներին ենք առաջարկում, որը այդքան էլ արդարացի չի։ Այս իմաստով նաև առևտրի համաշխարհային կազմակերպությունը կողմ չի տեղական արտադրողին պաշտպանելու այս երկարատև ընթացքին, որովհետև նույն կերպ կարող են պարսկական կողմը մեր բազմաթիվ ապրանքները մաքսային արժեքը բարձրացնի, և մենք չկարողանանք արտահանել իրան, կամ նույն եվրոպացիները կարող են ասել, եթե դուք ձեր արտադրողին եք պաշտպանում, մենք էլ մեր արտադրողին ենք պաշտպանում, այսինքն մեր համար շատ դժվար վիճակ ստեղծենք։ Հետևաբար առևտրային համաշխարհային կազմակերպությունը հատուկ նշում է, որ դա պետք է լինի հավասարակշռված և խիստ ժամանակավոր, կոնկրետ ժամանակահատվածում, այնպես որ պետք է գնալ համարձակ քայլերի և շուկան ազատականացնել, որպեսզի մեր շինարարները և մեր քաղաքացիները չբողոքեն թանկացումներից։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Ռիփսիմե Գրիգորյան։ Մեծ արդյունք, պարոն Թունյան։ Գուրգեն Արսենյան։